Հունիսի 7-ին ընտրիր համար 7-ին նշանաբանով Գագիկ Ծառուկյանի մարզային այցերը շարունակվում են։ Հանրապետության տարբեր համայնքներում անցկացվող հանդիպումները վերածվում են իսկական ժողովրդական ասուլիսների։ Հերթական կանգառը դարձավ Կոտայքի մարզի Քարսի գյուղը։ Բնակիչները տեղեկացել էին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը հրազդան է գնալու։ Ճանապարհին սպասում էին, նաև սեղան էին բացել։ Ոնց եք, ասեք տեսնենք։ Իմացանք ձեր այցի համար, նա սեղան ենք գցել, խնդրենք ամենակ։ Ես ցավտանեմ, շատ շնորհակալ եմ ձեր ընդունելության համար։ Բարձրանանք ընդ մի հատ էլ խորհուրդ դա 7-ի հետ կապված էլի։ Բարով ես եկեին մոջախ, ցավը տանեմ։ Ջերմ գյուղական մթնոլորտ ու անկեղծ շփում բաժակները նախ բարձրացնում են խաղաղության համար, իսկ հետո արդեն իրենց մտահղացման մասին պատմում։ Մեր ընտանիքով, մեր ժողովուրդով, մեր գյուղով նախաձեռնել ենք 7 տարի։ Մեր գյուղի համար, մեր երկրի համար, ձեր ընտանիքի համար։ Թող ընդունելի լինի, թող նպատակների իրականացում լինի։ Ուզում ենք Հիսուսի արձանել մի հատ կարու եկեք։ Դուք որը որոշեք։ Ծառաբեռնված եք։ Դուք պետք է Ոչ մի ուզում եք ես էլ ընդեղ լինեմ։ Հա, անպայման։ Իրար հետ կբարձրանանք, մի քար կդնենք, դեղել մի կտոր աղված իրար հետ կիսենք։ Գագիկ Ծառուկյանը երախտագիտություն է հայտնում ջերմ ու սրտաբաց հյուրընկալության համար հավելում։ Մարդկանց անկեղծ վերաբերմունքից ավելի պարտավորված է զգում։ Շնորհակալ եմ հյուրասիրության համար, միշտ ուրախ հանդիպենք, եղբայր ջան։ Ես սպասում եմ, ձեր օգնակի Թեև օրն աշխատանքային է, բայց Գագիկ Ծառուկյանին հրազդանում մեծաթիվ մարդիկ են դիմավորում, աղուհացով ու սրտաբաց։ ԲՀԿ ղեկավարի նրանց ուղված խոսքն էլ անկեղծ է։ Հարգելի սիրելի ժողովուրդ, առաջին հերթին ուզում եմ իմ սրտից ձեր բոլորի ողջունեմ։ Շրջելով տարածքները ուզում եմ մարդկանց լսեմ, իրենց խնդիրը, խնդրեմը, իրենց հարցերը պատասխանեմ։ Ոչ թե ընտրել ենք շաբաթ օր, կիրակի օր, որ բոլորը տուն լինեն։ Երկու շաբթյա ժամը 11-ն է, բայց կարևորը որ հանդիպել, շփվել։ Հրազդանցիներն ուզում են խաղաղ ու անվտանգ երկրում ապրել, իրենց երազած Հայաստանը տեսնում են Գագիկ Ծառուկյանի եւ նրա գլխավորած քաղաքական ուժի կողքին։ Ինքը ԲՀԿ ղեկավարն էլ ուզում է, որ պատերազմի դուռը ընդմիշտ ու ամուր փակվի։ Ես ինելով 5 գաղթականի սասունցուտոր ինձ համար շատ կարևոր է փոքրացած Հայաստանի, ճգնաժամապրող Հայաստանի հարևանների հետ օրեցօր վատթարացող հարաբերությունները։ Համոզված լինենք, որ պարոն Ծառուկյանը ամեն ինչ կտանի ճիշտ ուղով, մենք էլ լավ կզգանք։ Հզոր Հայաստան, հզոր Ծառուկյանի հետ կլինի։ Ասեմ, ժողովուրդ ջան, Ծառուկյանը կապերն ունի, հնարավորություն ունի, մոտեցումներ ունի, պատկերացումներ, վերլուծություններ ունի։ Ասում են բերել են խաղաղություն։ Ժողովուրդ ջան, խաղաղությունը ո՞րն է։ Ալիևը ոչ մի ստորագրած, երաշխավորած թուղթ չկա։ Երեք խոսել է, որ անպայման որ ընտրությունից հետո սահմանադրություն փոխվի եւ 300,000 ադրբեջանցի մեր Արցախի ժողովուրդ եկել են ստե մնալու տեղ չկա։ Մեկ դռները փակել են, ունեցվածքը մեջը թողած, ընդ գնալու մասին խոսք չկա։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Ոնց կարելի է դրա համար առաջնայինը պետք է երաշխավորած խաղաղություն։ Դա նշանակում է, որ մենք Ալիևի հետ երաշխավորած հզոր պետությունների հետ, դա կլինի Չինաստանը, Հնդկաստանը, կլինի Ռուսաստանը, թղթի տակ ստորագրում, որ երկու պետությունները իրար հետ ոչ մի կռիվ չունեն, այս սահմանները շեշտված է, իսկ ով խախտեց, ինքը պատժվելու է, ինքը տուգանվելու է։ Այդ ժամանակ մենք պատերազմի դռները փակում ենք ամուր, վերջացա մենք զբաղվում ենք զարգացման բարեկեցությամբ։ Ես որից եմ եկել, վիրավորական չեմ խոսել, իմ հզորությունը կշիռը թույլ չի տալիս։ Թող ցույց տան այդ փաստաթուղթը, որ խաղաղություն են բերել, որ վերջադրված պատերազմին սահմանները որոշած է եւ որ խախտեց պատժվելու է։ Դու մի հատ թուղթ ցույց տա։ Ամեն անգամ Ալիևի խոսալուց ես գիշերները չեմ քնում։ Ինձ եւի է բան, որ մենք ոնց որ գոյություն չունենք ձեր սաբտանը։ Գոնե նա մի անգամ թողածի ժողովուրդ, ինչ եղել է, մենք հարևան պետություններ ենք, ավարտված ամեն։ Սա ինձ հետո պետք է նորմալ հանգիստ։ Թող մի բառ ասի, ասեմ խաղաղություն կա։ Խաղաղություն չկա։ Գագիկ Ծառուկյանն ասում է, այս բարդ վիճակից դուրս գալու հնարավորություն դեռ կա։ Ինքն այս տարիներին արել է հնարավոր ամեն բան, որ առկա խնդիրներին լուծում տրվի։ Ձեր ծրագրի մեջ մի շատ գեղեցիկ նախադասություն կա, ասում է քաղաքական արտաքին քաղաքականության սուբյեկտ, թե ճնշման օբյեկտ։ Հենց այդ նախադասությունը ինձ թևեր է տալիս ու դրա համար ենք մենք այսօր այստեղ։ Մեզ ձեր նման մարդիկ են պետք, որպեսզի մենք բարձր գլխով քայլենք, ոչ թե sense գլուխներս կախ, Փաշինյանը ինչ անի, խեղճ ու կրակ, չվախենանք դուրս գանք։
չկարողանանք ոչ մի բան անել։ Մեզ փոփոխություն ա պետք, Բարգավաճ Հայաստան ա պետք։ Հրազդանցիները Գագիկ Ծառուկյանի հանդեպ առանձնահատուկ վերաբերմունք ունեն։ Քաջատեղյակ են նրա գործունեությանը, վստահում են, քանի որ երբեք հուսախաբ չի արել։ Խոստումները գործ են դարձել։ Հիմա ակնկալիքներն ավելի մեծ են, ուզում են, որ բոլոր ծրագրերը կյանքի կոչելու հնարավորություն ստանա։ 2007 թվականից ձեր աջակիցն եմ, ամբողջ կյանքս էլ կլինեմ ձեր աջակիցը։ Հետ էլ իմ աղջիկն է, կարմիր դիպլոմակիր, հուսով ենք ուսումը կդառնա անվճար ու իր երազանքի հետևից կգնա։ Որպես լավ մարդ, շատ չես բարիքները ցանկանում կյանքում։ Իսկականից մարդու հետ ես բարևում խոսում ես Շնորհակալ եմ, զգացված եմ։ Սա մեկ անգամ եւս ինձ ավելի պարտավորեցնում, որ մարդիկ հավատում են, հույս ունեն, լույս ունեն։ Առաջ անգամ եմ ձեզ հանդիպում։ Իմացեք, որ դա իրականության կներեք, ես ցույց կտամ։ Որթանն էլ ա գարի, կորուսանն էլ ա գարի։ Հույսով եք Ամեն ինչ լավ է։ ուրախ կնեք մենք, Հավատացեք, ամեն ինչ լավ է։ այո, ես սովորած մայր եմ, տղա եմ գործրել, բայց հույս ունեմ, որ իմ մի տղես լավ կյանքով կապրի։ Հույսով, հավատով ամեն ինչ լավ է լինել։ Ձեզ համբերություն։ Վարչապետ Ծառուկյան։ Վարչապետ Ծառուկյանը չի ուզ։ Վարչապետ Ծառուկյան, այո։ Հունիսի 7-ին համար 7-ին։ Հունիսի 7-ին համար 7-ին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, որ այցելել եք մեր համայն պարոն Ծառուկյան։ Այցելության հաջորդ վայրը Չարենցավանն է։ Բնակիչների ընդունելությունը ջերմ է։ Ասում են Ծառուկյանն այն գործիչն է, որի կողքին իրենց ուժեղ ու պաշտպանված են զգում։ Հպարտեք, որ ձեր Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ երբևիցե գլուխներս չեն կախում, հպարտությամբ միշտ ձեր կողքին ենք։ Այս Ծառուկյանն էլ երբեք թույլ չի տա, որ դու գլուխը հետ կախեք։ Դուք այն քաղաքագործիչներից մեկն եք, որի կողքով քայլելիս երբեք չենք ամաչում, հպարտ ենք միշտ ձեզանով ու միշտ ձեր կողքին ենք։ Դրա համար ես հանդիպելով ժողովրդի հետ ավելի պարտավորված եմ ինձ զգում, որ այդ վստահությունը հավատքը պահեմ պահպանեմ։ Ինչ արել եմ, քիչ եմ արել, ավելի շատ եմ անելու եւ ինչ որ խոսք ասեմ, տասնապատիկ ավելի լավ եմ անելու։ Այնուհետև ԲՀԿ ղեկավարը թիմի ուղեկցությամբ շրջում է Չարենցավանով, Գագիկ Ծառուկյանի հետ իրենց հոգսերով նաև երիտասարդներն են կիսվում։ Միշտ էլ վստահել ենք, հավատացել ենք ձեզ, որտեղ ձեր խոսքը գործ է եղել։ Մեր երիտասարդությունը բազում խնդիրների առաջ է կանգնել, ամենուր գործազուրկություն է։ Կախվածա ձեզնից, ժողովրդից։ Կվստահեք, տվեք, պահանջեք։ Չեք վստահի, էլի ձեր ցավը տանեմ, էլի ես ձեր Ծառուկյանն եմ։ Ճանապարհին մարդիկ ԲՀԿ ղեկավարին ջերմ ողջունում են, ձեռք սեղմում ու հաղթանակ մաղթում։ Աստված ձեր Հավատք կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան մենք հավատով կառուցում, առաջարկ Հայաստանի նոր սարքը քո սրտին։ Մեջքը շտկելու ժամանակն է։ Գագիկ Ծառուկյանի համոզմամբ մենք կարող ենք հաղթահարել խեղճությունն ու ներքին թշնամանքը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նպատակն է խաղաղ, բարգավաճ եւ բարեկեցիկ Հայաստան կառուցելը, հանուն ժողովրդի արժանապատիվ ապագայի։ Այսօր ես հատուկ ման եմ գալի մարդկանց լսելու, բացատրելու, որտեվ հերոստացույցով ասել ուրիշ է, անմիջապես մարդկանց աչքերին նայել ասելը ուրիշ է։ Հիմա ինչ հարցեր ունեք, ասեք։ Չարենցավանում աշխատատեղեր բացվում։ Այսօր Հայաստանով մեկ ժողովրդը կարիք ունի գործի, պետական ծրագիր է պետք, խոշոր ներդրումային ծրագիր, որ բոլորն էլ զբաղմունք ունենան, գործ ունենան, աշխատանք ունենան, որ այսօր Քրիստոսի արձանը ես կառուցում եմ,
Դա խոշոր ներդրումային ծրագիր է։ Շարժը լինել է, բոլորը գործ ունենալու են։ Հայ ես կարամ 10 հատ տնեմ, բայց 930 հատ գյուղ կա, 47 հատ քաղաք կա, բոլոր տեղերը կարիք աշխատանքի։ Մարդկանց մտահոգող գլխավոր հարցերից է հայ-ռուսական ոչ ստանդարտ հարաբերությունները։ Հիշատակում են Ռուսաստանի նախագահի վերջին հայտարարությունը, որ Հայաստանը պետք է հստակեցնի դիրքորոշումը Եվրամիության եւ ԵԱՏՄ-ի հարցում։ Նախ առաջին ուզում եմ այսպես մի հատ ձեր կսեղմեմ։ Ես շատ ուժեղ հիվանդ էի, քացխեղով բուժվել եմ։ Մի անգամ դիմել եմ ձեզ, դուք ինձ չեք ճանաչում, իմ անունը Արտյոմ է, դուք ինձ օգնել եք։ Ես ձեզանից նախ առաջին ուզում եմ ասել մեծ շնորհակալություն։ Այնքան շնորհակալություն։ Ես ասում եմ քեզ մի հարց տամ։ Ես մեր ատնաշենին Ռուսաստանի ոնց պետք։ Դե հացը կերել ենք, այսօր ելնում ենք ռուսին ասում ենք ռուսասից։ Արա ախպեր խիստ ենք։ Նախագահան հայտարարել է Պուտինը, Ժորժան կենտրոնացեք, ձեր ժամանակ ենք տալի։ Մեր հետ եք ձեր ցավը տանեմ։ Մեր հետ չեք։ Բարի ճանապարհ ձեզ ախպեր, գնացեք Եվրոպա։ Գազն էլ է թանկացնելու, ճամփեն էլ է փակում, այն գնաց օդն էլ է փակել, գնացածներին էլ հետ աղարկել։ Հանդիպմանը ներկա է նաև հայրենիքի պաշտպանության համար կյանքը չխնայած հայորդիներից մեկի ծնողը։ Նա եկել է արդարության հետևից։ 44 պատերազմի ժամանակ զոհված Վարդան Կոնջորյանի հայրն է։ Մեր ծնողներին այսօր հետաքրքիր է մի բան, որ մենք իմանանք ովքեր են մեղավորները եւ ինչ պատիժ է հասնում այդ մեղավորներին։ Օրենքի առաջ բոլորը հավասար են։ Ով մեղավորը պետք է պատժվի։ Դավաճանները ներում չունեն, իսկ մնացածը ըստ կարգի, ըստ օրենքի։ Եթե մարդը մեղքագործ է, պարտավորը դրա պատասխանը կրկնել։ Ինչպիսին է լինելու հայկական ատոմակայանի ճակատագիրը։ Ատոմակայանը, այսա 9 տարի մնաց, որ եւ մինչեւ 36-ին է։ Ճիշտ է։ Հա մի բլոկ չեն կառուցել։ Մոդուլային են բերեմ, ես մի բաներ եմ բերեմ։ Ձեր անունը ո՞նց է։ Վիտալի, ուրեմն ես բոլորից լավ գիտեմ, տեղյակ եմ, որ 8 տարի է մնացել, որ այսօր դա կառուցման համար 8 տարի է պետք, որ մինչև կարողանան շահագործեն, այսօր ինչ որ ամերիկյան մոդուլային, սկզբում, բայց այդ մոդուլայինը շքի ամերիկան շահագործված չի, 36 թվականին նոր պետք է շահագործեն, բայց մենք այսօր արդեն պետք է սկսած լինեինք, որ կարողանանք հասցնել, եթե չէ արդեն հոսանքել չենք ունենալու, խնդիրա լինելու, պրոբլեմա լինելու։ Դրա համար հիմա մարդիկ պետք է հնարավորություն լինի, ինձ հնարավորություն լինի իմ թիմով, որ ես դա արագ կարգով կարգավորեմ։ Պատմություն կա գրված, այս հողի վրա հավատ կա կանգնած, այստեղ նորից ճանապարհ է բացվում, ապագան ենք հավատ։ Հաջողություն։ Աղուհացով հաղթական տրամադրությամբ են դիմավորում ԲՀԿ առաջնորդին Բյուրեղավանում։ Են կողմը հովա։ Այսինքն իրանք արվիտականի ես հովը Այստեղ եւս Գագիկ Ծառուկյանին տեսնել ցանկացողները շատ են։ Հանդիպումների հագեցած օրակարգը սակայն թույլ չի տվել ավելի ուշ ժամի այցը կազմակերպել, որպեսզի աշխատող մարդիկ եւս մասնակցել կարողանան։ Խանզադյանն էլ ասում, Ծառուկյան ջան, սաղ քեզ սպասում են, աշխատանքի ժամին ես եկել, երեկոյան գայիր, որ սաղ ժողովուրդ ուզում է հանդիպի լսի, մենակ ժամը 7-ին ասենք ես կարամ մենակ միտեղ գնամ։ Բայց իմ ցանկությունը որ հանդիպեմ ժողովրդի հետ, հատ, որ աշկերի մեջ նայեմ ու պատասխանեմ։ Այսօր իմ սիրտը ցավում է։ Իմ ժողովուրդը պետք է լավ ապրի։ Իմ երեխերքի, ձեր երեխերքի ապագան պետք է փայլուն լինի։ Բյուրեղավանցիների համար խիստ կարևոր է պահպանել պատմական հիշողությունը, ազգային արժեքները։ Եթե հնարավորություն լինի դուք ընտրվեք վարչապետ։ Շատ եմ խնդրում մեր ազգայինը վերադարձնեք մեզ։ Եթե մարդը մոռանում անցյալը, ուրեմն կյանքում ներկա չի կարա ունենա։ Մեր ցեղասպանությունը
որ աշխարհի 40-ից ավել հզոր պետություններ ընդունել են, եւ մեր ազգը ամեն տարի գնում է իր հարգանքի տուրն ամատություն։ Մենք ոնց կարանք դա ուրանանք, դա մոռանանք։ Ես կառուցել եմ եկեղեցի ցեղասպանության 100-ամյակի կապակցությամբ։ Ամենակարևորը ես ասում եմ, դա պետք է մենք պահենք պահպանենք։ Թուրքիան թող ընդունի, նոր նստեն կլոր ցեղանի շուրջ խոսենք։ Տարեց կանանցից մեկի հարցը վերաբերում է թոշակին։ Երկու տեղ ինչ որ հարկատիտ բաներ ունեմ, շատ վաղուց մնացել է։ Իրավունք ունեն թոշակից բայրուց է ոչ։ Տանում եմ 23000 թոշակ։ Շատ լավ է, չէ՞։ Չէ, դրանով դու ֆոկուս չի կես, ես քեզ բա դասից փող ստանում ես, օգնություն։ Չէ։ Բա ո՞նց ես ապրում։ Այսինքն Ֆոկուս, արդյոք որ կտրել է այդ գումարը, թող գա այդ գումարով ապրի, մի օր կարա ապրի։ Նորմալ մարդը գիշերը պետք է չքնի, որ այդ մարդը սոված է քնում, որ կաղա բուժման չի գնում, փողը չի բաղում։ հնում ենք Աստվածորնի ձեր եկած ճանապարհը։ Շարքալեմ։ Մեծ գործեր եկան, թե սպորտմենների հարցով եւ ամեն հարցով։ Հարգանքի ու մեծարումի խոսքեր, ջերմ բարեմաղթանքներ, բյուրեղավանցիները Գագիկ Ծառուկյանի կողքին են։ Դե չխոնարհ եթե 70 մեր մենակ ձեր ցուցանողների եւ ձեր դեմն են խոնարհվում։ Խոնարհվել պետք չի, հարգանքա պետք։ Հարգանքը մնում է հարգանք։ Ոցավը տանեմ, ես շնորհակալ եմ։ Դե գնացինք, ստեյց, հարի գնացինք, հարի։ Ասված բայ, թակ միադա, գնացինք, ստեյցուն դես, Հաջորդ ուղությունը նոր հաճն, այստեղ եւս ԲՀԿ ղեկավարը սպասված է։ Մինչև բնակիչների հետ հանդիպումը մոմավառություն է Գագիկ Ծառուկյանի բարերարությամբ կառուցված Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում։ Սիրով լցվենք բոլորս, մեր երկրին սերը պետք, խաղաղություն է պետք, միասնություն է պետք, ժողովրդական խոսք ունենք, չէ՞ ասում եք գյուղ կանգնիկ երանք, որ միավորվենք Հիսուս Քրիստոսով Աստծուն ունենանք պես թիկունք բոլորս եւ ոսկե կանոն Աստվածաշնչյան։ Այն ինչ ուզում եք մարդիկ ձեզ անել, դուք էլ արեք մարդիկ։ Ուխտայտի կատար։ Աստված ապան հայրից աշխարհի։ Այնուհետև Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը միանում է իրեն սպասող համակիրներին։ Երկրում ստեղծված իրավիճակի համար ժողովուրդը նույնպես պատասխանատվություն է կրում, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Հորդորելով քաղաքացիներին անտարբեր չլինել ու անպայման մասնակցել հունիսի 7-ի ընտրությանը։ Որոշողը դուք եք։ Հնարավորություն է տված, գնացեք ընտրեք։ Վախում ես տղուտ գործից անեն։ Մի բացահայտ ասա։ Ով քեզ հարցնում է ում պետք է ընտրես։ Ասա քեզ եմ ընտրել, բայց դու քո խղճի առաջ, քո տեսածի առաջ, ում հավատում ես, ով արել է, ով դրել է, գիտես, խոսքը գործա, տվեք պահանջեք։ Մենք աշխատող հյուրասեր ժողովուրդ ենք, մենք իրավունք ունենք մեր երեխեքը լավ ապրելու, մեր ժողովուրդը պարտքալելու։ Մենք պետք է խեղճությունը հաղթահարենք եւ կարողանանք ներքին իշխանությունը վերացնել։ Մեր երկրի վերածնունդը սկսվում է հենց այս պահին յուրաքանչյուր քաղաքացու գիտակցված ընտրությամբ, ասում է ԲՀԿ առաջնորդը։ Մարտիկ կա, թիմը կա, ցանկությունը կա, ծրագիրը կա։ Միայն մնում է, որ մեզ հնարավորություն տաք, մենք օրենք ընդունելու, որոշում կայացնելու իրավունք ունենանք, որ ամեն մեկը դել ձեր կյանքում փոփոխությունը զգա։ Բարգավաճ բառը ինքը խորիմաստ բառ է։ Այո։ Ես ուզում եմ որ լինի Հայաստանը բարգավաճ կարգախոսը, երաշխավորած խաղաղություն, Բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։ Ամսի 7-ին համար 7-ին։ Աստծո կամոք։ Նոր հաճընցիները Գագիկ Ծառուկյանին ճանապարհում են հույսով, հավատով ու վստահությամբ։ Հունիսի 7-ը Հայաստանի համար շրջադարձային է լինելու։